Nach întreagăn asele șute, e ce mă cartun vor micit șut scsele jamanatiți, care văd fac stafi asnețuțul unena, înțeles vor, ies arajăm aprumem im sovuracan aroria geancov, e nach întreagăn cărchere, amenea ne păsânt și rgeau țele. Ցանկացած բարձրնա փորձություն, ինչպես դուք ասացիք, հասարակության մեջ ստանում են համարժեք գնահատականային դեպքում, երբ հասկանալի լինում ինչու համար է այդ փոխհատուցումը կամ պաշտոնակությունը. Քանի որ հասարակությանը որևէ կոնկրետ խնդիր չի ասել, թե ինչու այս բարձր պաշտոնյան ազատվել է իր աշխատանքից և նրա փոխարեն եկել է մեկը, հասարակությանը մնում է միայն սպասել քաղաքակիր 100 օրվա, որից հետո կերևա այդ փոխատեղումը հասարակությանը ինչ-որ բան տվեց, թե ընդամենը մեկի համար արված գործողություն էր։ Նախընտրական շրջանի հետ կապված իր որոշ ընտանիությունները, դրանք հրապարակավորելու բաներ չի։ Ես կարծում եմ, որ ոչ մի պատգամավոր այս անգամ ջրից ինձ հեշտ դուրս չի գալ։ Փոքրի փոքրի հետ նույնը գումարները տեղեկությունները գումարը չի փոխվում։ Ոչ մի բան չի փոխվում։ Պաշտոնակությունները դրանք ձևական քայլեր են, որ այսպես թե այնպես բոլորովին գիտենք պատմությունից դրանք հին խաղեր են, որոնցով ոչ մեկի զազմացնել չի կարելի։ Իսկ ինչու են դրանք։ Դե ժամանակն է այդպիսին, սպասում են ուղություններ, ինչու կանոր են սպասվում, ամեն ինչ կատարվում ըստ իր ժամանակին, և ինչպես միշտ։ Ես, որ միշտ եղել եմ մարդ, որ չեմ բողոքել, ոչ մշակույթի ներխաղություն, ոչ ասել եմ, որ մշակույթը վատ է, ասել եմ ռուսական հին ֆրազը՝ «Տոտ տխոչը տոտի մոր», ով ուզի, ով ուզում է, նաև կարողանում է։ Իսկ հիմա ասում եմ ուրիշ բան, ոչ թե ուրիշ բան, այլ հիմա ժամանակն է այդպիսին։ Ես երբեք նման բան չեմ ասել։ Այն, ինչ արվեստի և մշակույթի հետ կապվում է ինձ հիմա, 2011 թվականին, դա սարսափելի է, դա կոտորած է։ Եթե այսպես շարունակվի, կասեմ թե ինչպես, ուղղակի 2 տարի հետո ես ձեզ հավատացնում 100%-ով, եթե մեկը կայլ հանրապետությունը, որ գոնե հավատում է իմ ասած կամ Տիկին Խոտիկյանի ասած կամ որևէ մեկ ինչ-որ մի խոսքի տեխնիկի մասին, հավատացեք ես ձեզ 1000%-ով երաշխավորում եմ, որ 2 տարի հետո, 2014-15 թվականին ընդհանրապես մշակույթ չլինի, թատրոն չի լինի, կինոյի մասին չեք խոսում, կլինեն միայն այսպես հարսանեկան հարսանիքի կլուբում հակարտակի այսպիսի բաներ, և ազգը ժողովուրդ ասում էր սիրած փառապանց կհայտնվի նորից կոտորածի եզրին։ Այդ միջոցներից ձեռնարկողները կլինենք մենք, այսինքն քիչ թե շատ ստեղծագործողներս, մենք ինչ-որ չափով փորձում ենք ինչ-որ բաներ անել, ինչ-որ բաներ կհաջողվեն, ինչ-որ բաներ չեն հաջողվի, համենայն դեպս դա պետք է նաև կառավարության հետ համաձայնեցնել, որովհետև մենակ գործել ես պայմանները, գուցե տային հանցագործության։ Ես ասում սա այնքան լուրջ, որ ստեղ խնդիրը ուղղակի այնքան ծանր է, որ այսօր ես ունեմ երևի գրած 4 նոր պիես, նոր, որոնք իրենց մակարդակով կարող եմ ասել, որ մեկանը երկուսը գոնե չեն զիջում ոչ են նախկին խաթաբալադաների միակուբայի և այլը, բայց այդ պիեսները 3 տարի շարունակ չեմ համադրում, այդ տարի առավել ևս չեմ համադրում, որովհետև այսօրվա օրով Հայաստանում դերասան հավաքել չի կարելի, որովհետև բոլոր դերասանները գտնվում են ցածրի վիճակում, բոլորին ստորացրած, վազեցրած, իրենք իրենց պատվաճառով վազվզում են տարբեր տեղեր նկարահանվելու, ոչ թե ոչ կարի ժամանակ չունի։ Այստեղ կար 2 միջոց, առաջին միջոցը դա թեթև, շատ հեշտ ձև էր, որ պետք էր իշխանությունների, կառավարությունների հետ համագործակցելու անել, որ ոչ ոք չէր նկատի, թե ինչպես դա կատարվեց 3 տարում հարցակրություններ։ Բայց այդ ձևը ոչ ոք չի կարող ընդունել, որտեղ երբ ուղեղ դերդքան չի հասել, չեն ընկալում, ասես չասես, նույնն է իրենք մեկը իրենց մասին են մտածելու։ Եվ վերջին ձևը դա արգելել է, ոնց որ արգելում էին Ստալինի կամ այն ժամանակ։ Վերջ, դու այս հանրապետությունում արգելված մարդ ես։ Ժողովրդավարությունը դա, գիտեք ինչ, ոչ չի խանգարում ժողովրդավարությունը մի քիչ մահ կիրտ ապրելուն, էլի։ Ես եթե ժողովրդավարությունը կիրտ ապրելուն դեմ երևույթ ես, ուրեմն ատում եմ ժողովրդավարությունը։ Այն, ինչ այսօր մատուցվում է հասարակությանը կապույտ եթերից, դա այսօրվա պետական քաղաքարախոսությունն է և քաղաքականությունն է։
Իսկ թե ինչ է քարոզում, դուք ինձ լավ գիտեք. Ագրեսիա, կրիմինալ, որտեղ այս սերիալներում ամենաճիծաղելի, ամենաանշահեկան, ամենածաղրալի վիճակում մտածող մարդն է, չասեմ մտավորականը, պարզապես մտածող մարդը, և մշտական հաղթական դիրքում գողն է, թալանչին է, կամ մի մարդ, որին նույնիսկ մղձավանջիկն է, չես ուզենա տեսնել. Եթե այսօրվա նոր ընտրված կամ հին պատգամավորները հանկարծ իրենց թվա, որ իրենք են ինչ-որ տերը, Տիկին Խոտիկյանը ասեց տեր լինելու մասին, ես էլի եմ զգուշացնում, պետության տերը մենք ենք, պետության տերը մենք ենք, ինչքան էլ որ ես ապրեմ, քնեմ մատրասի վրա, ինչ ուզում ա լինի, ինչ էլ լինի, ես պետության տերը, ես հայրենիքի տերը ես եմ, ու մենք ենք ստեղ բոլորս։ Իմ ֆիլմը չեք կարող դիտել, ոչ ոք չի կարող դիտել, եթե ինձ եք հարցնում իմ մասին եք խոսում, ոչ մի նոր ներկայացում կլինի ապագայում, ոչ նոր ֆիլմ կլինի, ոչ մի բան չի լինի։ Ամեն ինչ գալիս է այն բոլոր պատճառներից, ինչ որ ես հիշատակեցի, դա ցույց տվեք, դա գիտեք դրա մասին խոսել։ Ես ֆիլմը ես չկարողացա նկարահանել, ես չկարողացա երկու դերասան իրար հետ կանչել նկարահանել, ինչքան էլ ուզում ես փոխած, դրա համար երևի չգիտեմ մի քանի միլիոն էլ պետք, որտեղ իրանք չեն էլ վերցնում, իրանք ասում են ես ժամին չեմ կարա գալ, առանց դերասանի կինո նկարել տորթը մի ցանկա։ Ֆիլմը ինչպես է կոչվում, Պարոն Սկզում կոչում էր ամեն ինչ հայկական սեքսի մասին, դուք տեսանք, որ դեռ բան չկա։ Հայտնի ընդունական թվական։ Սեքսը չկա, թե հայկականը չկա։ Հայկականը կա, էլի հայկականը կա, որտեղ է սեքսը ունի։ Հա, դրանք այն ամեն ինչ արգելված է, որ ինքը արգելված է, հա։ Դից, բայց ինքը տեղ-տեղ լավ ստացվեց, տեղ-տեղ ուղղակի չստացվեց, ստիպված է սկսել գործից գլուխ մոնտաժելով, տակից, ես խոսելով, ես խաղալով, ես գողքի, գողքից ու դուրս եկավ, ամեն դեպս հետո բարդով ամեն նայեմ, չգիտեմ, ինձ չի դա։ Այդ խաղում եմ 40 դերասան, բայց բայն խաղալով, կեսից նույն դերասանի շոյերով ուրիշ մարդը խաղում հետևից նկած, նա գնաց էր բանի, կեսից ուրիշ մարդը խոսում, լրիվ կինոն դե գիտեք, իլյուզիա է, ինչ ուզես կանես, բայց ոչ այդ այդ ամբիջը։ Կինգ Կոնգը քանի Սերբոյը, կեսը դերասանի ստացել ենք մուլտիպլիկացիոն եղանակով, դու պատկացնու՞մ ես ինչքան եմ չարչարվել հիմարության։ Քանի տարի արել։ Ես ամառ։ Ես ինչի՞ չեմ կարողանում հանել սա, իմ աչքերը չեն տենում մոնիտորներից արդեն։ Ես լրիվ անիմաստ տեղ ես, ասի լավ չկա, թատրոնը չի ստացվում, մի բան ես կինո, մի բան ես փորձեմ անեմ, ես փորձեմ անեմ, չստացվեց ու չի ստացվի, հիշեք, լավ բան էլ չի լինելու, քանի այսպես է։